Խաղի ավարտ, անսպասելի կուլմինացիա, ցավոտ բացահայտումներ, դիմակների պատրում, ահա այն, ինչ սպասվում է Հայաստանին առաջիկա ամիսներին և մասնավորապես մոտ օրերին, ով է պատրաստվում հեծնել ձին, և ինչ ապագա են կանխորոշել Հայաստանի համար վերին ուժերը, բացառիկ կանխատեսումները իրականացրել հայտնի շաման Հիռոման Արման Այվազյանը։ Չկա բացահայտում, հա, կանխատեսում, որով թե պատերազմի օրը, թե ամեն ինչը, ինչ որ կար ես ասել էի, սակայն նմանատիպ իրավիճակում, քանի որ ձեր եթերում ենք, ասեմ, որ Հայաստանի համար նոր դարաշրջան, նոր կյանքի ստիմուլ է սկսվելու։ Էլ եմ ասում, սա այս ամեն ինչը խեղկատակ խաղի նոր սկիզբ է, որը որ մարդիկ սկսել են, բայց ի վերջո վերջապես կբացահայտվի ու կփակվի այդ ամեն ինչը։ Ամենակարևոր իրավիճակը մեր համար կլինի այն երևույթը, որը որ կփոխի իրականություն, երբ որ մեր ընդհանուր կառավարությունը փոխվի։ Կարաչիկայում, այսինքն նման կանխատեսումներ ունենք, որ նման կանխատեսումներ, այո, կլինեն, բայց քիչ-քիչ կլինեն, թե որովհետև արդեն իրոք խեղկակտակության վերջին աշխատանքն արդեն մենք չգիտենք, որ ամսվա քարտեզը վերցնենք Հայաստանի համար, որ դա հիմնական վերջին գոնե գծագիրը լինի, ճիշտ ենք։ Իսկ ուրվագծվում է, հա, թե ով է լինելու հաջորդ, այսպես ասած, առաջնորդը Հայաստանը։ Նման հարցին չի ցանկանա պատասխանել, բայց համենայն դեպս երկրի ղեկավար պետք է լինի Մոնթեի նման մարդ։ Մենք ունեցել ենք Մոնթե, ունեցել ենք Վազգեն Սարգսյան, մենք ունեցել ենք Առուծի Ձագեր, որ երկու մարդ, որ բոլորը վախեցել են։ Մենք ցավոք սրտի այսօր գլխատված մարդկանց հետևանքով ոչ մի բան չենք կարող անել։ Այսինքն կարելի է խաղը ոնց սկսել եմ, մի օր այդ խաղն էլ ավարտելու ենք։ Այսինքն հարգելի Արման, կարելի է ենթադրել, որ հասել ենք այսպես ասած կուլմինացիոն փուլին։ Ինձ կարծիքով այո։ Որովհետև արդեն էլ տեղ չկա էլ կուտալու։ Իսկ ինչ վերաբերում է մեր ազգին, ասեմ, որ այս տարի համար շատ, իրենց համար շատ գրավիչ յուրահատուկ տարի է լինելու մեր սպորտսմեններին, մեր քաջերին, ով մեր դրոշը բարձրացնում են Փառք ու պատիվ այդ տղեկին, որովհետև իրանց ամեն մի հաղթանակով Հայաստանի անունը ավելի շատ է լինում, մեզ այդ ձևի տղեկ են պետք։ Դուք այդ կանխատեսումը արել էիք նաև տարեվերջին, և մենք արդեն տարեսկզբին տեսանք այդ կանխատեսումները, թե ինչպես են իրականության վերածվում։ Այո, ի փառք Աստծո, որովհետև ես այդ մարդկանցից եմ, որտեղ Հայաստանի դրոշը բարձրանում է, ես ոտի եմ գալում, ամենաառաջին ես եմ բղավում հայրենասիրության, եթե ոչ հայրենիք ինձ համար ուրիշ բան է, դա մենակ հող ու ջուր չի։ Երբ որ տուն ես մտնում, հանգիստ գլուխը դնում ես, բացի ինձ համար հայրենիքը դա իմ տունն է։ Աշխարհի ավելի քան 75 պետության մեջ եղել եմ, բայց ամեն մի վայրկյան հաշվել եմ երբ հունգարիմ հող ու ջերին։ Ի դեպ, հայկական դրոշը բարձրացողներից մեկն են նաև դուք եք, և ձեր կրծքանշանը, հա, նաև դրա բառապացույցն է, կխնդրեմ անդրադառնալ նաև։ Կառավարական դեմ 2023 բարեգործական ծրագրի որպես հիմնադիր տնօրեն լավագույն դեմքը ճանաչվեցի, շնորհակալություն։ Այո, ես Փառք Աստծո այսօր ունեմ այն անունը, որ իրոք Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետությանից դուրս հնչվում է միայն ժպիտով, ու դրա համար շատ ուրախ եմ իմ բոլոր հետևորդներին, այն մարդկանց, ովքեր ինձ օգնում են։ Իդեպ ամենաառաջին ու կուզեի շնորհակալություն հայտնել իմ շատ լավ ընկեր Արի Ղուկասյանին և իմ շատ-շատ լավ ընկեր, ով անդադ ինձ տարբեր ուղություններով օգնում է, մարդ, ով բառեր ուղղակի քիչ են իր համար ասել, իսկ իմ թիմի անհատական չեմ ուզում նշեմ, որովհետև իմ թիմը աշխատում է ամեն տեղ ու իմ հետ է միշտ։ Շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ եմ անհատական չանուններ չնչեմ, որովհետև եթերը չի երիքի։ Մարդիկ, ովքեր իրենց ամեն մի խորհրդով, ամեն մի կարծիքը, ամեն մի բարեգործական ծրագրի քրտնաջան աշխատանք, գիշերները անկում չքնել ու այդ ամբողջ թիմը աշխատելով, մենք այսօր հասել ենք ավելի քան 130 և ավելի երեխաների բարեգործական մեկ երամսյակի ընթացքում օգնել ենք ու կարողացել ենք տալ նրանց թե սնուն, թե համապատասխան ինչ-որ պարականներ, նույնիսկ սայլակներ ենք տրամադրել, ունեցել ենք բարեգործական ծրագիր, որտեղ այցելել ենք Արտաշատ, երեխաներին ենք հետաքրքիր օրը դարձրել։ Արման, իսկ ովքեր են ձեր շահառուները։
Շարունակ տարբեր մարդիկին օգեր են ճանաչում եմ, վստահում եմ կարողանում ենք անել, իսկ ես իմ ցանկացած գործից, որ ես աշխատում եմ, այդ աշխատանքի 35% գնում եմ ցանկացած դեպքում բարեգործական նպատակով երեխաներին ու ֆոնդին են գնում, ունենք բազմաթիվ բարեգործներ դրսից, որ օգնում են ինչ-որ չափով, շնորհակալ եմ բոլորիցդ։ Երևի չծավալվեմ գործընթացին, համենայն դեպս շնորհակալ եմ շնորհավորանքների համար, սա իմ հաղթանակը չէ, դա ձեր բոլորի հաղթանակն է, որտեղ դուք եք ինձ տան տալիս են միտքը, երջանկությունը, ուրախությունը, որ ես առաջ գնամ, իմ հետ էլ երեխաներն են շահում միայն։